jūs tas un, kas Gilam? Kas ir? Tīrām savu akīm karciknē. Viņš varās ir vēl. Jā, un kur mēs? Savu akī biznesā. Es tev ansmākām vočiņčičkā. Kuriem ir mēng vāģāru mēng engērūcionā? Un enu mēng gumās. Et gumāra denu mēng gorcī meč, et on orī čārunāku mēng ašhatēl. Ja te uzum es čišni manāt, es depku mēng avēlī enk šāvum, kan te īrēng. Ides, ovāki akanč nevis čam avatum. Tigrān, du hīmā zairācāc es haskanum em. Es mēm banki tam gēram, vor jērpēk չեմ վաճառի անգամ ընկերության մի փոքր մասնիկը։ Լավ։ Եվ զարմանում եմ, որ դու… Կներես, բայց ես կարծում եմ, որ դու մեծ սխալ ես անում։ Այսինքն, եթե դու լինեիր իմ փոխարեն… Այո, կհամաձայնվեի։ Դա շահավետ գործարք է, իսկ դու որպես անձնական վիրավորանք ես ընդունում։ Եթե այդքան շահ գրգռված ես, Վաճառ իր քո բաժնետում սերում, ես կգնեմ դրանք, ինչպես տեսնում վաճառելու գաղափարը քեզ շատ է դուր եկել։ Բայց ես նման բան չասացի ու չեմ պատրաստվում։ Քո իրավունքն է։ Ես գնամ, հա՞։ Իհարկե, ու իսունեմ, որ մի օր անակնկալի չեմ գա ու չեմ լսի, որ քո բաժնետում սերը վաճառել ես նրան, որովհետև նա շատ վստահ էր խոսում, երևի հիմքեր ուներ ինքնավստահ լինելու, թեև առանց իմ համաձայնության դու չես կարող վաճառել քո 10% գեղամ։ Այո։ Իսկ հիմա կարող ես գնալ։ Բանեիր ասում, հա։ Ինչ։ Ասում եմ, բանեիր ասում։ Երբ։ Նոր մի քիչ առաջ։ Որտեղ որ։ Մտեցի անջատի, խոսում եմ դասարանում։ Լավ, էլ մի վարքան, ցուտոնդ բարձրացնում ես ընդհանրապես։ Դու իբրև քեզով ասա, որ կարաս իմ խոսակցությունների խառնվես։ Դու աղջկա հետ էիր խոսում, ինքը խոսալու ձևից դուր չեկավ։ Ու էլի եմ հարցնում, ինչ էիր ասում։ Ես որ բան ունենայի ասելու, տենց դեմ ես քեզ կասեի դուքի։ Հետո կխոսենք։ Ինչ է եղել։ Ոչ մի բան։ Հետ ուր։ Քո ինչ գործ։ Լավ, մի նեղացի, ես տենց որ ասեցի… Ինչ։ Չէի ուզում քեզ նեղացնեի, հետ ուղակի… Ու սրանից հետո տենց անհամ հումորներ չանես, եղավ։ Հա հիմա ինչ որ նեղացել ես, չես թողելու քեզ այն արտագրի։ Ու խնդրեմ, եթե ինքնասիրությունդ այդքան կների, արտագրի։ Պարկացա՞ն։ Հա, ինքը միշտ պարկում է։
Իսկ բժիշկ չի գալիս ծերտուն։ Հիմա էլ չի գալիս։ Դե որ չի գալիս, ուրեմն մաման արդեն լավ է։ Հա։ Հա։ Բայց էլի պարկում է։ Դե ոչինչ, դու ասացիր, որ էլ բժիշկ չի գալիս, չէ՞։ Ուրեմն մաման արդեն լավ է։ Մերին դպրոց չէ՞ կգնա։ Իհարկե։ Դե լավ, ես վերջացրեցի, գնա։ Իսկ պապա։ Լավ։ Լավ, կերա վերջացրեցի։ Դե գնա վալես։ Ինչ կովանեք։ Դե արի քո մաման էլ այդ։ Ամպուլը։ Ու աղջիկ։ Դե վազի։ Գնա վալես։ Ով վերջացրել է կարող է դուրս գա։ Նարինե ջան, Նելիի համար ճաշ վերցրու, հա՞։ Ո՞նց ես Նելի ջան։ Լավ եմ։ Մաման լավ է։ Անին ասեց, որ մաման հիվանդ է։ Քնել է հիմա։ Քնել է։ Գիտես, ես էլ աղջիկ ունեմ։ Արդեն մեծ է, անուն Աննա։ Հոգու ժամանակ որ նեղանում էր ինչ-որ մեկից, չէ՞։ Քո նման գլուխը կախում էր ու չէր խոսում։ Իսկ երբ որ ինչ-որ մեկը բան էր ասում, աչքերը փակում էր ու իբր չի լսում ոչ մեկին։ Գիտես, դու հիմա իրան ինքան նման ես։ Լավ, չխանգարեմ։ Եթե չես ուզում, չենք խոսել, այն։ Գեր։ Սպասետիկա, մեկ ինդա։ Մի քանի որ աստեղա, բայց նա իրան ոնց ապահում։ Հա, ասկանում եմ, բայց դա դպրոցում է։ Իրան ում տեղնա դրել։ Չես լսում, քեզ ինչ եմ ասում, պետ չի ոչ մի բան։ Լսում եմ, բայց ես իր հետ պետք է խոսեմ։ Այ քեզ երեխա, չես ուտում մի կել, ասեն ինչի ես գետնովը տալիս։ Աստվածի։ Ինչ է եղել։ Թող իրանց խելոք պահեն, թող իմ հետ չխոսան, ես չեմ ուզում իրանց հետ խոսամ։ Բայց ինչ է եղել, ով եմ քեզ բան ասել։ Ես գնում եմ։ Սպասի, խոսենք, կգնաս։ Չէ։ Սպասի, սպասի, իրար հետ կխոսենք, նոր կգնաս, լավ։ Արի։ Ես պետք է տուն գնամ, մամաս մենակա։ Իսկ ինչ ես զայրանում։ Չեմ զայրանում, ես… Մաման հիվանդա, դրա համար ես ուզում տուն գնաս։ Ահա։ Իսկ ինչի է հիվանդացել։ Արդեն երկար ժամանակա, որ պարկած է հիվանդա։ Իսկ պապան։
պապան տուն չի գալիս։ Չի գալիս։ Չէ, արդեն վաղուց ես նրան չեմ տեսել։ Իսկ երբ է գնացել։ Ձմեռը։ Նելի ջան, բժիշկ է գալիս, չէ՞ ձեր տունը։ Անին ինձ ասեց, որ բժիշկը գալիս է։ Հիմա էլ չի գալիս, ու էլ չի գալու։ Մաման ասում է, որ կարիք չկա, համ էլ բժիշկը ջղայնանում է։ Ինչի՞։ Դեղ էր նշանակել, մենք էլ չենք առել։ Ինքն էլ ասեց, որ չեք առնում, էլ ինչի՞ եմ գալիս։ Իսկ դու տատիկ, պապիկ, բարեկամներ չունես։ Տատիկս մահացել է, որ քուրս էլ չի գալիս։ Այն ժամանակ գալիս էին, Անին տանում էին, պահում էին, բայց հիմա չեն գալիս։ Իսկ մաման… Ինչ։ Մաման այն ժամանակ տենց չէր։ Բա ո՞նց էր։ Հիմա շատ է գոռում, չի խոսում, բայց միանգամից զայրանում է, սկսում է գոռալ։ Անին տնից փախնում է, բայց ես մնում եմ մոտը, տեղ չեմ գնում։ Ասում է, գնացեք, մի նստեք կողքիս։ Մենք ստեղից իր համար հաց ենք տանում ուտելու, բայց ինքը չի ուտում, ոչ մի բան չի ուտում։ Դուք այստեղ մոտիկ եք, չէ՞ ապրում։ Հա։ Իսկ մաման դեմ չի լինի, որ գամ իրեն տեսնելու։ Չէ, մի արի։ Դե լաց մի եղիր, ամեն ինչ լավ կլինի։ Ես գիտեմ, որ… Ինչ գիտես։ Մաման ինձ ասել է։ Ինչ է ասել։ Ասել է, որ ինքը մահանալու է։ Մաման չի լավանա, ու երբեք չի լավանալու, ես գիտեմ։ Ինքը ինձ ասել է, որ չլացեմ, որ ես մեծ եմ, պիտի Անին տեր կանգնեմ։ Անին չգիտի, բայց մաման ինձ ասել է, ասել է, որ մահանալու է։ Ես պիտի Անին տեր կանգնեմ։ Մամոն այն ձ ասել, ինքը մահանա, ես պիտի Անին տեր կանգնեմ, ու ես պիտի չլացեմ, որովհետև ես մեծ եմ, բայց լավ ալը։ Չի բան։ Չի լսում։ Իսկ ես խնդրել էի, որ ինձ նախորդ ամսատավյալները տես։ Կներես, մոռացել էի։ Ինչո՞ւ բան եմ պատահել։ Չէ, ոչ մի բան, հիմա կտամ։ Լսիր, դու մտածեցիր, որտեղ ես ուզում սովորել, հա՞։ Դեռ չեմ։ Չէ՞։ Ժամանակը մտածես, Անիջ, այդպես արդեն ուշ է։ Լավ, իսկ դու լավ ես, ամեն ինչ կարգին է։ Այո, ինչու։ Դե ներսում բարձր տոնով էիր խոսում։ Չէ, չէ, ամեն ինչ կարգին է։ Անանյանը… Անանի, պատահում է, երբ չես կարողանում վերահսկել ինքդ քեզ, երկրորդ շատ վատ է։ Առավելևս աշխատանքի վայր։ Վախեցել է, դուքիտ։ Ոչինչ, ոչինչ, այդպես էլ է պատրանում։ Բա ինչ էր Անանյանը խառնվել իրար։ Երբեք չեմ լսել, որ Տիգրանը այդպես խոսեր նրա հետ։